Շնորհակալություն մեր երաժիշտներին, իսկ այսօր մենք արդեն հասցրել ենք խոսել հայերենի մասին եւ շարունակելու ենք խոսել մեր հրաշք լեզվի մասին, որովհետեւ հիշեցնում ենք, հենց դեկտեմբերի 26-ին 1919 թվականի ընդունվել է պետական լեզվի մասին օրենքը եւ հայերենը ճանաչվել է պետական լեզու։ Եվ տաղավարում Հայաստանի Հանրապետության լեզվի կոմիտեի նախագահ Դավիթ Գյուրջինյանն է, բարի լույս, պարոն Գյուրջինյան։ Բարի Գյուրջինյան։ Այսօր հայերենը պաշտոնապես հրճակվեց Հայաստանի Հանրապետության պետական լեզու, մեզ հետաքրքիր է իմանալ պատմությունը, այս որոշման նախադրյալները եւ ինչու հենց այսօրը։ Առաջին Հանրապետությունը հրճակվեց 1918 թվականի մայիսի 28-ին, իսկ պետական լեզվի մասին օրենքը 19 դեկտեմբերին։ Բայց այս ընթացքում դեպքեր են տեղի ունեցել, շարժում է ծավալվել, ինչու, որովհետև ռուսական կայսրությունից անկախացած Հայաստանում պաշտոնական գրագրության լեզուն գրեթե համատարած ռուսերենն էր, բանակի լեզուն ռուսերենն էր, պաշտոնյաներից շատերը նույնիսկ հայերեն չգիտեին, խուրպաստ է, և մտավորական շրջանակներին, քաղաքական գործիչներին, հասարակական գործիչներին սա անհանգստացնում էր, մարդիկ ասում էին, սա Հայաստանն է, որտեղ հայերենը չի գործածվում։ Եվ ավելին ասեմ, նույնիսկ սրճարանների ու ճաշարանների ճաշացանկերը կամ ցուցանակները հայերեն չէին։ Այս պայմաններում մի շարժում ծավալվեց հայացման, որ պիտի հասկանալ իբրև հայերենացում, և կոչեր էին թերթերը տպագրում, մի թերթում երկու էջի վրա մեծ-մեծ գրված էր, պահանջեք, ամենուր պահանջեք հայերենը, հիմա էլ եմ ասում, ամենուր պահանջեք հայերենը, գնացիք ճաշարան, սրճարան, տեսակ ձեզ բերում են ճաշացանք, որտեղ անգլերենը կա, ռուսերենը կա, հայերենը չկա, խփեք այդ ճաշացանկը սեղանին ու դուրս եկեք այդ տեղից։ Այդ նույն վիճակն է փաստորեն 100 տարի անց, և մեղավորը ովքեր են, մեղավորը մենք ենք։ Հարցը մտավ խորհրդարան դեկտեմբերի 24-ին 1919 թվականին, պատմության դասերից ենք խոսում, գիտեք, բուրըն քննարկում ծավալվեց մինչև գիշերվա 11-ը, նախագահում էր խորհրդարանի փոխնախագահ Լևոն Շանթը, բուրըն քննարկում եղավ, մարդիկ պատգամավորներն ասում էին, արձանագրությունները տպվել են, ազգային արխիվը հրատարակել է, ես մեկ առ մեկ կարդացել եմ, վերլուծել, նույնիսկ մեկ հոդված տպագրել 2018 թվականին Հայաստանի պետական լեզվական քաղաքականության մասին առաջին հանրապետության շրջանում վեհամսագրում է տպագրվել, և մարդիկ ասում էին, ինչ կարիք կա օրենք ընդունելու, ինքնին հասկանալի է, Հայաստան և հայերեն, ոմանք ասում էին, ուշացել ենք, երբ 18 թվականին մենք հրճակեցինք անկախությունը, այդ ժամանակ հենց պիտի երկրորդ կետում գրվեր, որ հայերենը Հայաստանի Հանրապետության պետական լեզուն է, ոմանք էլ ասում էին, դե քաղաքական հայացքներ են, ասում էին, սա ազգայնականության դրսևորում է, այստեղ ազգային փոքրամասնություններ կան, և այլն, և այլն, վերջապես օրենքը ընդունվեց, դուք հիմա մտածում եք, դա մի մեծ ծավալուն օրենք է, ոչ, երկու կետից է բաղկացած, հայերենը Հայաստանի Հանրապետության պետական լեզուն է, և երկրորդ կետում, հա, պիտի ամենուրեք բանակի լեզուն և գործավարության ամենուր պիտի լինի հայերենը։ Այսպես հետո խորհրդային շրջանում Հայաստանում հրճակվեց հայերենը պետական լեզու, թեպետ չունեինք լեզվի մասին օրենք, և վերջապես երրորդ հանրապետությունում 1991 թվականի մարտի 30-ին Գերագույն խորհուրդը ընդունեց լեզվի մասին Հայաստանի Հանրապետության օրենքը, որը նախագահը հաստատեց
aprilie 17-ին. Հիմա ասեք, բա ինչու դեկտեմբերի 24-ին սկսեցին, մենք այսօր ենք խոսում, որովհետև այդ օրենքը ստորագրվեց, հաստատվեց դեկտեմբերի 26-ին. Այնպես որ այսօր հիշարժան օր է, եւ կարծում եմ պիտի մեր տոնացույցում սա մի ձևով դրսևորվի, որ մեկ անգամ էլ խնդիրներից խոսենք, ոչ թե եւ ոչ միայն գովաբանենք հայերենը, մենք գիտենք, որ նա իսկապես հրաշք լեզու է։ Անթերի լեզու է, կատարյալ լեզու է, բայց այսօր որոնք են խնդիրները։ Որոնք են այսօր խնդիրները։ Եկեք իջնենք Երևանի փողոցներով շրջենք, ամենուրեք։ Հա, մենք կտեսնենք ինչ խնդիրներ կան։ Եվ ստեղծվել է մի մարմին անկախության շրջանի այս վերջին լեզվի պետական տեսչություն, հիմա լեզվի կոմիտե, որը հետևում է լեզվի մասին օրենքի պահանջների կատարմանը։ Մարդկանց, հա մենք չենք տուգանում, պիտի ասել, մենք արձանագրությունն ենք կազմում, ուղարկում ենք վարչական դատարան, հետո գալիս են փաստաբաններով, այսպես ամրացած թիկունքներով մեջքները ամուր, և փորձում են ապացուցել, որ իրենք իրավունք ունեն գրելու անգլերեն կամ ռուսերեն, կամ էլ անգլերեն կամ ռուսերենը հայերեն տառերով։ Դա մեծագույն խայտառակություն է։ Մեզ փորձում են մոլորեցնել, ասում են, դե հայերեն եք ուզում, ես է հայերենը կա։ Կարդում ես, չգիտեմ ինչ անգլերեն երկար բարակ բան է, հայերեն տառերով, մեսրոպյան։ Հայերեն տեղեկույտ կա այդտեղ, ես կարդամ կհասկանամ, պարտավոր չեմ։ Մեկ ուրիշը կարող է նույնը անել ֆրանսերեն կամ պարսկերեն, դրա համար օրենքը ասում է, նախ հայերենը, եթե ցուցանակ է, ապա ձախից հայերենը, վերևում հայերենը, դրանից հետո մեր այս շատ հանդուրժող ու լավ օրենքը ասում է, կարող են զուգակցվել այլ լեզուներ, սիրում եք, գրեք ձեր սիրելի լեզուները, բայց հայերենը պետականորեն պաշտպանված է, պետք է լինի առաջինը եւ ավելի մեծ նաեւ։ Չէ, ավելի մեծ չէ, հավասար, իսկ որ ավելի մեծ է լինում, մենք հասկանում ենք, որ տնտեսավարողը խելքը գլխին կարգին հայ մարդ է, նա գնահատում է պետական լեզուն, որ նաեւ մեր ազգային լեզուն է։ Պան Գերչյան, մեզ դիտում եք, օրինակ, մեր առումով արձանագրություններ կազմվել են երբևէ կամ ցանկություն եղել է կազմելու։ Ես պետք էր Համլետ։ Ուզում եմ իմանալ, մենք իշխաններ ենք անում եթե։ Լավ բան է, հարց եք տալիս։ Մենք հանրային հեռուստաընկերությունը, քանի որ հանրային է, մեր ուշադրության կենտրոնում ենք պահում, գոհ լինելով նրա լեզվից եւ լեզվական քաղաքականությունից, մենք ուղարկում ենք ամփոփագրեր։ Ունենք մի բաժին լեզվական վերահսկողության, այդտեղից ձեզ գալիս են ամփոփագրեր, թե ինչ վրիպումներ, սխալներ, անճշտություններ կան, մեկ-մեկ էլ գովասանք են գրում, աշխատողներին ասում են, մի քիչ գովեք մարդկանց, նոր կնդադատեք։ Բայց մեզ չեն ասում, ստանում ենք շնորհակալական նամակներ։ Հիմա ձեզ ասեմ, մի հաղորդման մասնակցեցի Աննա Ավանիսյանի երկխոսություն երրորդի համար, ընդմիջմանը թե վերջում Աննան ասաց, որ ինք իրեն հետաքրքիր է, և մենք պատրաստեցինք մի ամփոփագիր, եթե դուք շատ եք ուզում, մենք կարող ենք ուսումնասիրել ձեր լեզուն և ուղարկել լեզվական վերլուծության ամփոփագիր, դուք տեսնեք, թե ինչի վրա պիտի ուշադրություն դարձնեք, որտեղ եք հաճախ վրիպում, մեկ անգամ բոլորս էլ կարող ենք սխալվելից, եթե միշտ ասենք ասում է բաժակը ինչ է, մանեն ով, չգիտեմ ինչ, ասենք մենք այդ բաները արձանագրում ենք, հորդորում ենք, որ շփեք եւ այլն։ Համլետը, որը այսօր դուրս եկավ բակ։ Այո։ Համլետը, ով այսօր դուրս եկավ, արդեն սխալ է։ Բայց հենց ասում ես, որը ասում են, բա Համլետը մարդ է։ Բայց սխալներ կան, այնքան տարածված են, որ կարծես նորմալ է դարձել արդեն։ Այդպես լինում է, լեզվի պատմության մեջ շատ դեպքեր կան, որ սխալը ամրակայվում է, բայց նա սխալ է դիտվում այնքան ժամանակ, մինչև չի ամրակայվել։ Մինչև նյարդայինը շարունակում են նյարդայինացնել մարդկանց, ոչ միայն ինձ, այլև ուրիշների։ Երբ մեկը ասում է,
այդ Համլետը կամ Գևորգը, ով ես մտածում եմ, որ այդ մարդը գեղարվեստական գրականություն, հայ գեղարվեստական դասական գրականություն կարծես թե ուշադիր չի կարդացել կամ չի կարդացել։ Գրականության մասին խոսելով, իրականում այո, դասական գեղարվեստական գրականության ընթերցումը վստահաբար մեզ օգնում է մակրագործել մեր հայերենը, բայց ժամանակակից գրականությունը ևս չէ անելիք ունի այս հարցում։ Որքանով է կարևոր ժամանակակից գրականության լեզուն հայերենի պահպանման, վերստեղծման, թարմացման առումով։ Այո, եթե կենդանի լեզու է, գործածվող լեզու է, նրանով ստեղծվում է բազմազան գրականություն եւ ոչ միայն գեղարվեստական։ Ես միշտ շեշտում եմ, որ միայն գեղարվեստական գրականությունը չէ, որ առաջ է մղում լեզուն, այլև, ասենք, գիտական, ճանաչողական, գիտահանրամատչելի, կյանքի տարբեր ոլորտները ընդգրկող գրականությունը։ Հիմա մենք կարող ենք շատ գեղեցիկ բանաստեղծական բառեր ունենք եւ իսկապես ճկուն է հայերենը։ Բայց երբ սկսում ենք խոսել ավտոմեքենայից, գործիքներից, ես էլ եմ դժվարանում, նախ որ լավ չեմ հասկանում, ասենք մեքենա չեմ քշում կամ վարում, մակրամոլները կասեին, այդ գործիքները էլի լավ չգիտեմ, բայց նրանց հայերենները մեծ մասի կան, ինչու են դրանք մեր ականջին արհեստական հնչում։ Խադավիկը միևնույնն է, խադավիկ է, որովհետև մենք չենք գործածում։ Հիմա այստեղ գալիս ճանապարհին նորից տեսա ընթացագործ բառը եւ շատ հաճելի է, գիտեք, այդ մարդը, այդ գործնանողը կողքին էլ գրել է ռուսերեն խադավիկը, բայց նա քարոշչություն է անում հայերեն գեղեցիկ բառի, ընթացագործ, այդ այդ շատ քիչ են հանդիպում նման դեպքեր։ Տեսեք, որ մենք պիտի անենք դա։ Ամեն մեկը իր տեղում։ Բժիշկների հետ մի քիչ խոսում ես, ասում են, դե պետք չի ամեն ինչ հայերենացնել։ Ասում եմ, դե այդպես, եթե մտածեինք, սրտաբանն էլ չէինք ունենա, էլի։ Ամբողջ աշխարհը ասում են, այսպես է ասում։ Նախ ամբողջ աշխարհը չէ, մեր հայացքը միշտ դեպի արևմտյան Եվրոպա է։ Մենք աշխարհի մյուս մասերն էլ պիտի նայենք, տեսնենք, արդյոք այդպես է։ Եվ լեզվի լիարժեք գործառության համար այն մյուս գրականություններն էլ են պետք, ամսագրեր, ասենք կանանց համար ամսագիր կա, չէ՞, կար կամ հիմա չգիտեմ կա թե չէ, եւ այնտեղ հարդարանքի միջոցներ, չգիտեմ ինչ եւ այլն, եթե դրանք շրջանառվում են աղջիկներն ու կանայք, այլևս միայն օտար բառերը չեն ասի, նրանք կիմանան դրանք, բայց կգործածեն նաև հայերեն համարժեքները։ Բանկաչյան, դուք մակրամոլների մասին խոսեցիք, եւ ընդհանրապես հայերենի այդ հայերենին առնչվող կանոնները եւ սահմանները, ճշտի ու սխալի, շատ հաճախ վեճերի բանավեճերի արդյունք են չէ դառնում։ Ես հիշում եմ ժամանակին, երբ ես էի դպրոցում, օրինակ կար 5 հոլովի, 7 հոլովի խնդիրը, որ լեզվաբանների միջև մակրամոլների եւ այլն եւ այլն։ Ինչպես է որոշվում ճիշտ եւ սխալը եւ ինչպես է, որ անգամ մասնագետները շատ հաճախ կամ լեզվաբանները ունենում են տարաձայնություններ։ Հա, մի քիչ ավելի թեթև բանից խոսեմ, որովհետև նա տեսական հարց է, 7 թե 6 է, տեսական գից գործնական։ 6 էլ կա, եւ 6-ը բավական լավ մոտեցում է, բայց դա գիտական խնդիր է, թեպետ այս դեպքում նաեւ գործնական, որովհետև մարդիկ պիտի իմանան, վերջապես դպրոցում քանիսն են սովորեցնում, 5-ը, 6-ը թե 7-ը։ Մոտեցման խնդիրը սրա մասին չխոսենք։ Մակրամոլները նրանք են, որ ամեն ինչ փորձում են հայերենացնել, իսկ դա անհնար է։ Մենք հազարավոր բառեր ունենք, որոնք փոխարել ենք պարսկերենից, հունարենից, ասորերենից եւ այլն, հին շրջանում, նոր շրջանում ռուսերենից, ֆրանսերենից, եվրոպական ուրիշ լեզուներից, եւ շատ ու շատ դեպքերում մենք չենք կարողացել գտնել լավ համարժեքը, փորձեր արել ենք, չի գտնվել, է չի գտնվել, ուրեմն գործածում ենք այդ բառը, նա ձուլվում է մեր բառապաշարին եւ մեր
ականջը չի վնասվում, հիմա դուք, որ լեզվաբան չեք, պիտի զարմանաք, չէ, որ հրապարակը ծագումով հայկական չէ. Հրապարակից գեղեցիկ հայերեն բառ, չէ, նա հայերեն է արդեն շատ վաղուց, կամ հրեշտակը, որ այդքան գեղեցիկ է. Հիմա այսպես ուրիշ բառեր էլ կան, որոնք մերվում են եւ մենք չենք մտահոգվում. Այսինքն եթե ժամանակին համընթաց քայլում ենք. Եթե սխալ է կա հայերեն լավ համարժեքը, հիմա սա բաժակ է, բաժակ է. Հիմա եթե սրա համար մեկը ասի չաշկա, չգիտեմ, կրուշկա եւ այլն, մենք ասենք, որ գեղեցիկ չէ։ Լավ չէ, ճիշտ չէ։ Մի արեք։ Գեղեցիկ, հա, պահվածքը գեղեցիկ չէ։ Այդպես, այո, պիտի մակրամոլությունը, բայց ինչպես մյուս մոլությունները, լավ բան չէ։ Ծայրահեղությունը։ Իսկ եթե սթապ, առողջ, ողջամիտ բանավեճ է քննարկում, դա ընդունելի է։ Մակրամոլությունը, ինչպես մյուս մոլությունները, պիտի չափավորել։ Պարոն Գյուրջյան, դրա կողմնակից չեմ ներողություն։ Հաղորդման սկզբում մենք պատմեցինք, որ այս տարվա բառը մեծ բառը առանձնացրել է գիտար բուկ բառը եւ լեզվի կոմիտեի Facebook-յան էջը, որը շատ ակտիվ է, մենք նույնպես հետևում ենք։ Այնտեղ հետևորդները մեկնաբանություններում նշում էին, որ երկու շատ տարբեր բառեր միացրել են իրար, ու արբենալը եւ գիտություն, այո, հերո են իրարից իրար հետ կապ չունեն։ Ինչու որոշեցիք այս երկու բառը միացնել։ Ես չեմ որոշել, լիարկողներն են որոշել։ Ով։ Եվ մի անգամ ես այդ մասին հանրայինով խոսք եղավ, ես ասացի, որ ես ձայն չեմ տվել այդ բառին, բայց մենք հարգում ենք քվեարկության արդյունքները։ Եվ պիտի նաև մեր հետևորդներին ու հիմա էլ հեռուստադիտողներին ասեմ, որ ընկերներ, բարեկամներ, սիրելիներ, կարդացեք, հետևեք, ինչ է կատարվում աշխարհում, ինչպես են որոշում անգլերենի տարվա բառը, ֆրանսերենի, ռուսերենի, ինչ բառեր են դրանք, երևի մի նյութ պատրաստենք նորից, դրանք արտացոլում են այդ տարվա իրադարձությունները, կենտրոնում եղած հասկացություններ, դրանք երբեմն նոր են, երբեմն անսովոր, հիմա սա այդ անսովորն է։ 20 թվականին, եթե չեմ սխալվում, առաջնագիծ բառն էր տարվա բառը։ 21-ին։ Առաջնագիծ, սա երկրորդ անգամ։ Եվ այդ ժամանակ մեր զգայուն վիճակը հանգեցրեց դրան։ Հիմա ընտրվել է այս բառը, մարդկանց այդ անսովորությունն է դուր եկել։ Հիմա լուրջ վերլուծում են, ասում են, գիտությունն ու արբենալն ի՞նչ կապ ունեն։ Այ մարդ, որ խորը մտածեն, կարող են կապ ստեղծել, ստեղծողները ստեղծել են։ Գիտությամբ համակվել, տոգորվել կամ լավ փոխաբերաբար հարբել, դա պետք է դառնա այդպիսի լուրջ քննարկման, մեծ քննարկման առարկա, թե պետք է պարզապես գիտությամբ արվենալ եւ վայելել այն բառերը, որոնք նա այո, ճիշտ եք ասում, հիմա սա լավ առիթ է գինարբուկի մասին եւս խոսելու, ես էլ ասի, սա սրա նմանությամբ է ստեղծվել, երիտասարդներ են ստեղծել, որոնք գիտությամբ են զբաղվում, հավաքվում են սրճարանում, մեկը խոսում է գիտությունից, մյուսները հարցեր են տալիս, համակում են գիտության։ Մենք շատ հարցեր ունենք, կշարունակենք խոսել պարոն Գյուրջինյանի հետ, շնորհակալին, որ օրը սկսեցիք մեզ հետ, այս պահին գովազդ է եթերում, որից հետո կծանոթանանք օրվա լրահոսին։